Անցնող շաբաթվա մարզայինացու դարձի մանրամասներով եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Մինչ թողարկման հիմնական թեմաներին անցնել է նախամառով։ Լոռու մարզում ամառային աշակերտական քննական շրջանը մեկնարկեց առանց խնդիրների, կարնանացանի ուշացած վերջին աշխատանքներ լուսախփյուրում, ինչու և ինչպես, բյուջետային հավաքագրումների խնդիրը Ստեփանավանի տարածաշրջանում, հաշվապահները պարտադիր պետք է վերավորակավորվեն, լոռեցի երեխաները կրկին Ֆրանսիայում էին, ուր են գնում առողջապահության համար նախատեսված պետական փողերը, Սպիտակը կունենա Էժան էլեկտրաէներգիա համագործակցության արդյունքներ, մանուկների տոնը բազում միջոցառումներով։ Այս և այլ թեմաների մասին առաջիկա րոպեների ընթացքում հունիսի 1-ին մեկնարկեց հանրակրթական դպրոցների ավարտական դասարանների աշակերտների քննաշրջանը։ Կրթության և գիտության նախարարի 2015 թվականի մայիսի 4-ի որոշման թիվ 379 հրամանով հաստատվել են ավարտական և պետական քննությունների աշխատակարգը, նախորդ տարվա համեմատ այն որևէ փոփոխություն չի կրել։ Այս տարի շուրջ 14,900-ի կհանձնի քննություն, ինչպես նաև 12-րդ դասարանի 25,000 աշակերտ։ Այս թվերը վերջին տարիներին չեն փոխվում, նույնն է մնում նաև առաջին դասարան գնացողների թիվը՝ 37-ից 38,000։ 9-րդ և 12-րդ դասարանի աշակերտները քննություն կհանձնեն 6 առարկայից։ Մարզային ենթակայության հանրակրթություն իրականացնող հաստատություններում 1,111 9-րդ դասարանի շրջանավարտ ունենք, ասում է կրթության բաժնի պետը։ Միջև ավարտական քննությունների սկիզբը ավարտական քննություններից նվազագույնը 5 օր առաջ դպրոցներում անցկացվել 9-րդ և 12-րդ դասարանի սովորողների համար ֆիզկուլտուրայի քննությունը։ Իսկ եթե գումար ենք նաև ֆիզկուլտուրան և ռուսազլեզվի բանավոր քննությունը ռուսերեն որպես ուսուցման դասաներ ունեցող դպրոցների համար, ընդհանուր կազմում է 7 առարկա 9-րդ և 12-րդ դասարանի սովորողների համար։ Հունիսի 1-ին մեկնարկեց քննաշրջանը հայոց լեզու առարկայի քննությամբ, քննական գործընթացին ծանոթանալու նպատակով այստեղ էին լոռու մարզպետն ու կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետը։ Մարզպետը հետաքրքրվեց, թե քննությունները բարեհաջող հանձնելուց հետո աշակերտներն ինչ ուղղությամբ են շարունակելու իրենց ուսումը, լինին վարժարան թե ավագ դպրոց, կարևորը լավ սովորելն է, հորդորեցին հյուրերը։ Արդեն հունիսի 3-ին քննասեղանների մոտ նաև 12-րդցիներն էին պետական քննությունների շարքում, առաջինը հայոց լեզու և գրականություն առարկայի քննությունն է։ Գարիկ Տոնոյանի խոսքով ըստ աշխատակարգի դպրոցներն իրենց քննությունների հետ կապված հնարավոր բողոքարկումներով պայմանավորված արդյունքներն ուղարկում են նախարարության էլեկտրոնային հասցեին։ Կանոնադրության համաձայն 3 առարկայից անբավարար ստացած աշակերտները հնարավորություն կունենան հուլիս և օգոստոս ամիսներին վերահանձնելու դրանք և փոխադրվելու հաջորդ դասարան։ Իսկ ահա քննաշրջանը 9-րդ և 12-րդ դասարանցիների համար կավարտվի հունիսի 22-ին, Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Կրնանացանի համար գյուղացուն որակյալ սերմացուներ մատչելի գներով դիզելային վառելանյութ և պարաշտանյութ հատկացնելու պետական ծրագրերը մեծ խթան են մշակվող վառելահողերի և ստացվող բերքի ավելացման համար։ Մեր թղթակցին ասել են Սպիտակի տարածաշրջանի գյուղերում։ Ըստ լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետի դիզելային վառելանյութը շահառուներին է վաճառվել 1 լիտրը 350 դրամով, ազոտական պարտանյութի 1 պարկը 6,000, ֆոսֆորական և կալիումական պարտանյութերի 1 պարկը 7,000 դրամով։ Կրնանացանի վերջին գործընթացին լոռու մարզպետարանի գյուղվարչության ներկայացուցիչները ծանոթացել են տեղում։ Լուսախփյուր համայնքի ղեկավարն է, ասում է, անձրևների պատճառով կարտոֆիլի ցանկը մի քիչ հետաձգել են։ Այս օրերին կարտոֆիլի վերջին պարկերն են ցանում հազարապատկելու ակնկալիքով։ Լուսախփյուր համայնքի բնակիչները 90 հեկտար կարտոֆիլի ցանկատարություն են ցանել, սպասում են լավ բերքի։ Լավ բերք ստանալու համար նախ լավ եղանակ է պետք, ամենօրյա հետևողական աշխատանք ու հնարավորություններ լավ սերմացու ձեռք բերելու։ Համայնքը պետական աջակցության ծրագրերից օգտվել է, 600 տոննա ազոտական պարտանյութ, 4 տոննա գարու սերմացու վառելանյութի խնդիր էլ չեն ունեցել, լինելու դեպքում էլ մասպետանին են դիմել, այնպես որ լավ բերք ստանալու ակնկալիքը մեծ է, ասում է համայնքի ղեկավարը։ Առատ տարի մասպետանի գյուղվարչությունում էլ են սպասում գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը, որ հետևում է Սպիտակի տարածաշրջանում համայնքներում ուշացած գարնանացանի ընթացքին, ասում է, որ չնայած կարտոֆիլի ցանկը մի քիչ ուշացավ անձրևների պատճառով, բարեբախտաբար մարզում գյուղատնտեսությունը վնասներ չի կրել, որոշ դեպքերում էլ նպաստավոր պայմաններ է ստեղծել անձրևային եղանակը։ Շրջեցինք բոլոր դաշտերը՝ Պառնի, Լուսախփյուրի, Սարալանջի, տեսնում ենք, որ աշնանացաններ լավ վիճակի է, կարկուտ ոչ մի բան չի խանգարել
եթե այդպես լինի, շատ լավ բերք կստանան։ Գյուղվարության պետը նշեց նաև, որ գանանացանի համար կառավարության ծրագրով մարզում բաշխվել է 2100 տոննա ազոտական պարտանյութ մատչելի գներով գարու, կորնգանի եւ արյուտի սերմացու եւս հասել է գյուղացուն։ Այսպիսով գարնանացանը մարզում ավարտվում է, գյուղացիներն էլ միմյանց մաղթում են մեկը ցանես, հազարն ստանաս։ Անետ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետանի ժամ։ Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը մարզպետի հանձնարարականով խորհրդակցություններ անցկացրեց Ստեփանավանի եւ Տաշիրի տարածաշրջանների համայնքապետերի հետ։ Հունիսին ամփոփվում են եռամսյակային եւ կիսամյակային ցուցանիշները։ Հիմնական հարկատեսակների գծով համայնք առ համայնք քննարկվեցին հավաքագրման գործընթացն ու արկախնդիրները։ Տիգրան Բադոյանը նշեց, որ ցուցանիշներն այնքան էլ գոհացուցիչ չեն եւ համայնքապետերի հետ քննարկվել է դրանք վերանայելու ուղիները։ Խորհրդակցություններին քննարկվեցին նաեւ զորակոչի կազմակերպչական հարցերը։ Մարզպետարանի համապատասխան վարչության պետերը, ստորաբաժանման ղեկավարները ներկա գտնվեցին տարածաշրջանային խորհրդակցություններին, որտեղ ոլորտ առ ոլորտ ներկայացվեց բոլոր այն խնդիրները, որոնք առկա են, եւ համայնքի ղեկավարների հետ աշխատանքային քննարկումների արդյունքում փորձեցինք խնդիրները հասնել նվազագույնի եւ լուծում պահանջող խնդիրներին հստակ ուրեմն կողմնորոշում տալ։ Մարզպետարանի ներքին աուդիտի բաժնից էլ տեղեկացնում են, որ հանրային հատվածի հաշվապահական հաշվառման մասին օրենքում 2014 թվականի հունիսին կատարվել է փոփոխություն, որը ուժի մեջ է մտել 2015 թվականի հունվարի 1-ից, այն վերաբերում է հանրային հատվածի հաշվապահների որակավորմանը։ Հաշվապահները որակավորում կանցնեն ֆինանսների նախարարության կողմից իրականացվող վերապատրաստման և քննության արդյունքում։ Լևոն Բերոյանի փոխանցմամբ օրենքում կան անցումային դրույթներ, որի համաձայն ներկա պահին աշխատող հաշվապահները համարվում են որակավորված, սակայն ըստ ժամանակացույցի սկսած 2016 թվականից նրանք պարտավոր են լիազոր մարմնի կողմից կազմակերպված դասընթացներից հետո ստանալ համապատասխան որակավորում։ Իսկ որակավորումը պետք է պաշտպանվի ամեն տարի։ Օրենքը փոփոխվել է նաև գլխավոր հաշվապահի գծով։ Գլխավոր հաշվապահը չի կարող աշխատել այն անձը, որը մերձավոր ազդեցական կապ ունի կամ խնամյական ծնող, ամուսին, զավակ, եղբայր, քույր, ամուսնու ծնող, եղբայր, քույր, այդ ուրեմն ազդեցական կապի մեջ է։ Ուրեմն նա չեն կարող լինել ազդեցական կապի մեջ կազմակերպության ղեկավարի հետ։ Այն անձը, որը որ նման կապ ունի, նա պարտավոր է ազատել։ Դրա վերաբերյալ մենք շրջաբերական ենք ուղարկել կազմակերպությունների ղեկավարներին, Լոռու մարզպետարանի ենթակա բոլոր կազմակերպությունների ղեկավարներին, ինչպես նաև համայնքների ղեկավարներին։ Ֆրանսիայի Provence Alpes Côte d'Azur տարածաշրջանային և Լոռու մարզի բարեկամությունը շարունակում է հնարավորություններ ստեղծել լոռեցի երիտասարդների համար։ Հերթական այցելությունն է դրա վառապացույցն էր։ Լոռեցիները վերջերս են վերադարձել Ֆրանսիայից։ Կոլեջի ուսանողների և արհեստագործական ուսումնական հաստատությունների աշակերտների ամենամյա ուսանողական գարուն փառատոնն այս տարի էլ կայացավ։ Փառատոնն այս տարի իր կազմում ընդունել էր 2-3000 ուսանողի միջերկրական ծովափնյա տարբեր երկրներից, բացառությունը Լոռու մարզն էր, որի առիթը 18 տարվա բարեկամությունն ու գործընկերությունն է։ Եվ արդեն մեր մարզից այս վերջի տարիների ընթացքում եղել է Ալավերդու արհեստավարժական ուսումնարանի խումբը, դրան հաջորդել է Վանաձորի տեխնոլոգիական քոլեջի ուսանողների խումբը, երրորդը եղավ Ալավերդու ավագ դպրոցի, երկրորդ կարծեմ ավագ դպրոցի սաները, և այս տարի, քանի որ Ստեփանավանը ընտրված է երիտասարդության մայրաքաղաք, այս կոչումն է կրում։ Հենց Ստեփանավանի առաջին վարժանի սաներն էլ մայիսի 19-ից 23-ը մեկնեցին Ֆրանսիա մասնակցելու փառատոնին։ Լոռեցիների թիմը 11 հոգուց էր կազմված, որից 9-ը աշակերտ։ Փառատոնը մի քանի անվանակարգեր ունի՝ նկարչություն, երաժշտություն, կինոարտադրություն, սպորտային մարզաձևեր և պար։ Ստեփանավանցիները հանդես եկան պարով, իրենց հետ լոռի բերելով ռեգիոնալ խորհրդի նախագահի հուշանվերն ու վկայագիրը լավագույն մասնակցության համար։ Գտնում եմ, որ մեր համագործակցության թիրախային ուղությունների մեջ նաև ամենակարևոր դերն ու տեղն է գրավում նաև երիտասարդության շրջանում տարվող աշխատանքները։
Փառատոնի ամբողջ ծախսերը իրականացրել է հրավիրող կողմը։ Լորու Մարզպետի խորհրդականը նշում է, որ մասնակցային աշխարհագրությունը հաջորդ տարի ավելի կմեծանա։ Նոր հնարավորություններ ու սպասելիքներով լորեթիները կմեկնեն Ֆրանսիա։ Գրությունը Մարզպետից Ֆրանսիայից ստանում ենք հունվար ամսին, եւ ընտրությունը պետք է կատարենք 1 ամսում։ Այս անգամ մենք որոշել ենք ավելի վաղ սկսենք, տեսնենք բոլորի հնարավորությունները, ինչ խոսք, պետք է աշխարհագրությունը փոխենք։ Արդեն հաշվենք Ալավերդուց, Վանաձորից, մի Վանաձորի մի քիչ։ Այս անգամ ուզում ենք նաև ներգրավել պարտադիր Տաշիրի տարածաշրջանը, Սպիտակի տարածաշրջանը։ Լոռու Մարզպետին կից երիտասարդական խորհրդի ներկայացուցիչները այցելել էին Վանաձորի մանկատուն։ Նվերներով, հյուրասիրությամբ ու անակնկալներով երիտասարդները շնորհավորեցին երեխաների պաշտպանության միջազգային տոնը իրենց ընտանիքներից հեռու 1 հարկի տակ նշող երեխաներին։ Երիտասարդական խորհրդի անդամների հետ Վանաձորի մանկատուն էին այցելել նաև հեքիաթի հերոսները, երգեցին, պարեցին և ուրախացան։ Հունիսի 1-ը հենց այն օրն է, երբ պաշտպանության և ուշադրության կարիք ունեն ավելի շատ այն երեխաներ, ովքեր այդ հոգատարությունից հեռու են և հատուկ կարիքի, հատուկ խնամքի և հատուկ ուշադրության կարիք ունեն։ Երեխաների պաշտպանության օրվան նվիրված Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի երիտասարդաց միությանը կից գործող Նարեկացի պատանեկան միությունը նախաձեռնեց խաղալիքների զամբյուղ ակցիան։ Պատանեկան միության անդամները նախաձեռնեցին 5 և ոչ պիտանի խաղալիքների հավաք, որոնք վերանորոգվեցին և թարմացվեցին իրենց ձեռքերով։ Ակցիան, որ կրում է ժպտա փոքրիկ հրեշտակ կարգախոսն, ավարտեց իր շրջայցը Վանաձոր քաղաքում։ Պատանեկան միության անդամները շուրջ 500 խաղալիքով, քաղցրավենիքով, ուրախ երգ ու պարով մանկան ժպիտի տույտուիկի հետ այցելեցին և ուրախացրեցին քաղաքի կարիքավոր ընտանիքների երեխաներին։ Միության անդամները խաղալիքների պաշարով հարստացրեցին նաև ծայրամասերում և տնակային պայմաններում գործող մանկապարտեզներին։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ 1949 թվականին կանանց ժողովրդավարական միջազգային դաշինքը երեխաների պաշտպանության օր անցկացնելու որոշում է ընդունել, իսկ արդեն 1950-ին առաջին անգամ հունիսի 1-ը նշվել է որպես երեխաների պաշտպանության միջազգային օր։ Արդեն 65-րդ անգամ մեր երկրում նշվում է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Մարզի բոլոր քաղաքներում օրը տարաբնույթ միջոցառումներով առանձնացավ, գլխավորապես նպատակ ունենալով երեխաներին ժպիտ պարգևել։ Մանկությունը գունեղ է ու պայծառ, երբ փոքրիկներն առողջ են ու ժպտում են։ Էլ ավելի է հեքիաթային դառնում օրը, երբ երեխաներին ոգևորում են ու ծափահարում մեծերը, դե նրանք էլի ցույց են դնում ստացած ողջ գիտելիքներն ու փորձում գոհացնել մեծերին։ Գիտեմ, ծառացնեն ընդհանրապես բեմականացման ժամանակ չեն խոսում, բայց քանի որ չի ստացում չխոսել, ես ստիպված խոսում եմ։ Արդեն 5-4 տարին է, ինչպես որ ես անցկացնում եմ իմ ծաղրացումի բեմականացումները եւ ասում եմ շատ հաճոխ։ Տաշիրի փոքրիկ իշխան կենտրոնն է, այստեղ երեխաները սովորում են արհեստներ ստանում, նորանոր գիտելիքներ։ Փոքրիկ իշխաններն իրենց հարկի տակ հյուրերին աղուհացով դիմավորեցին, հետո նորից ելույթներ, երգ, պար ու ասմունք։ Հյուրերի թվում է նաև Լորու Մարզպետը։ Մարզպետանի պատրաստած անակնկալները հասան հասցեատերերին։ Փոքրիկ իշխանի սաներն էլ իրենց ձեռքով պատրաստած նվերը հանձնեցին Մարզպետին, դարձյալ հրավիրելով հաստատություն։ Նվերներ ու անակնկալներ ունեին նաև Տաշիրցի այլ երեխաները, ովքեր հաճախում են Տիրամայր Հայաստան խնամքի կենտրոն։ Կենտրոնը Տաշիրի տարածաշրջանում գործում է 1994 թվականից, որն իրականացնում է սոցիալապես անապահով երեխաների ցերեկային խնամքը։ Ամառն էլ նմանատիպ ընտանիքների երեխաների համար կազմակերպվում են ճամբարներ ու ակտիվ հանգիստ։ Ստեղծված պայմաններին ծանոթանալուց հետո Արթուր Նալբանդյանը հետաքրքրվեց երեխաների տրամադրությամբ, զրուցեց նրանց հետ, ծանոթացավ նախասիրություններին ու երազանքներին։ Արամն օրինակ ֆուտբոլիստ է ուզում դառնալ, բայց մինչ այդ պետք է դարպասը պաշտպանի Մարզպետի հարվածից։ Հունիսի 1-ին մենք բոլորս ենք փոքրանում, անկեղծ ասած, և փորձում ենք նաև փոքրիկների օրը էլ ավելի տոնական դարձնել։ Սա երևի մեծերիս յուրաքանչյուրի պարտականությունը պետք է դառնա։ Տիրամայր Հայաստանի շահառուներին այլ անակնկալել էր սպասում, ցանկացած ուղղությամբ էքսկուրսիայի ճանապարհածախսը կհոգա Լոռու Մարզպետարանը։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը Լոռու Մարզում նշվեց առանձնակի հանդիսությամբ։ Համայնքների մեծ մասում տեղի ունեցան տոնական միջոցառումներ, ուրախանդեսներ, երգ ու պար, կավճանկարչություն, թատերական ներկայացումներ և այլն, որի գլխավոր դերակատարն ու հանդիսատեսը իհարկե մանուկներն էին։ Մանկական զվարճալի միջոցառումներ ու տոնահանդեսներ են կազմակերպվել մարզի տարբեր անկյուններում։ Ալավերդում ևս տոնական մթնոլորտ էր, հեքիաթների հերոսներն էլ տոնականորն էլ ավելի գունեղ դարձրեցին։ Ալավերդու և Սարահարթ թաղամասի բոլոր 6 մանկապարտեզներում տոնական միջոցառումներ անցկացվեցին։ Ուզում եմ շնորհավորել աշխարհի բոլոր երեխաներին,
մասնավորապես մեր մարզի այս գեղեցիկ տոնի կապակցությամբ եւ ցանկանալ միայն մեկ բան, որ ցանկացած երեխա ապրի ընտանիքում։ Նախորդ տարիներին եւս մարզպետը այցելել է տարբեր կենտրոններ, մասնավորապես շեշտը դրված է եղել սոցիալական կենտրոնների վրա, այսինքն հիմնականում Խոցելի խմբի երեխաների եւ ընտանիքների։ Այս անգամ մարզպետի առաջարկով աշխարհագրությունը ընդլայնվեց և այսօր մենք լինելու ենք մարզի տարբեր քաղաքներում։ Ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը, Տիմ վարչության պետի և Լոռու մարզպետի օգնականի հետ Արթուր Նալբանդյանի հանձնարականով այցելել էր Վահագնի համայնք։ Քոչինյանների խնամատար ընտանիք Գոր 9 տարեկանից ապրում է այս ընտանիքում, այստեղ է տեղափոխվել Վանաձորի մանկատնից։ Ասում է, որ 9 տարի առաջ գտել է ընտանեկան ջերմություն, սեր ու ընկերություն, հայր ու մայր, ովքեր իր հետ կիսում են ուրախությունն ու երազանքին հասնելու ցանկությունը։ Մանկավարժ է ուզում դառնալ, պատրաստվում է ընդունելության քննություն։ Ընտանիքի ու բարեկամների, որոնց թվում նշում է նաև Լոռու մարզպետանի համապատասխան բաժնի աշխատակիցներին, նրանց սատար լինելն ու տված ոգևորությունը այլ ավելի է մեծացնում նպատակին հասնելու ձգտումը, անկեղծանում է Գորը։ Նոր կյանք եմ առել, զգացել եմ ծնողի ջերմությունը, ընկերությունը ու շրջապատը։ Սիրված շրջապատ, որ ես իմ շրջապատ եմ, սիրված ու հարգված եմ։ Շատ բան փոխվեց արդեն 9 տարեկանից ստեղ։ Շատ բան փոխվեց, մեզ կյանք տվեց ինքը, ինչ ասեմ, մեր մինուճար տղեն ինքը մեր, ես նհատա ունեցել եմ, նտարի կան կովցել եմ, գորել նույց ես կտել եմ։ Լոռու մարզպետան ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը Գորին փոխանցեց Լոռու մարզպետանի նվերը, դարձյալ շնորհավորելով ու փոխանցելով մարզի ղեկավարի պատրաստակամությունը ցանկացած նախաձեռնության հարցում։ Առաջին իսկ օրվանից մեր բոլոր խնամատարությունը եղել է մարզպետի ուշադրության կենտրոնում և պատահական չէ, որ հիմա էլ նոր ծրագիր է սկսվելու դեպքում խնամատարության ուրեմն ինստիտուտի կայացումը նորից լինելու է Լոռու մարզից, այսինքն մեր մանկատան երեխաները նորից խնամատար ընտանիքներ գնալու են և այս առաջարկը եղել է հենց մարզպետի կողմից, երբ որ քննարկվելիս է եղել ընդհանուր խնդիրը, իսկ սա գալիս է այնտեղից, որ մարզպետը անձամբ եղել է բոլոր խնամատար ընտանիքներում, ինքը այցելել է, հետաքրքրվել է, ինչպես նաև պարբերաբար բաժնի միջոցով միշտ ինֆորմացիա է ստացել և ցանկացած հարցի դեպքում մեր մարզպետանի ստորաբաժանումները անմիջապես առաջին ձեռք են մեկնել բոլոր ընտանիքներին։ Միավորված ազգերի կազմակերպությունը սատարել է երեխաների իրավունքների, կյանքի ու առողջության պաշտպանությունը, հայտարել է իր գործունեության հիմնական առաջնահերթություններից մեկը։ Լոռու մարզպետան ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետն էլ իր խոսքում նշեց, որ ամենախոցելի մարդիկ երեխաները մշտապես բաժնի և անձամբ մարզպետի հոգացության և ուշադրության կենտրոնում են ոչ միայն հունիսի 1-ին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության աշխատակազմի պետական առողջապահական գործակալությունները պետական պատվերներ են տեղադրում Հանրապետության առողջապահական հիմնարկներում։ Բացի այդ գործակալությունների կողմից իրականացվում են նաև վերահսկողություն իրականացված աշխատանքների և ծախսերի վերաբերյալ։ 2015 թվականին Լոռու մարզում պետական առողջապահական գործակալությունները 44 բուժհաստատություններում տեղադրել են առողջապահական պետական պատվերներ։ Բուժհաստատության և ՊԱԳ-ի միջև կնքվում է պայմանագիր, հաստատվում է բյուջեն, այնուհետև յուրաքանչյուր ամիս տվյալ բուժհաստատությունը ՊԱԳ-ի ներկայացնում հաշվետվություն պետական պատվերի շրջանակում իրականացված բուժծառայության վերաբերյալ։ ՊԱԳ-ի կողմից հաշվետվության ստուգումներից հետո միայն իրականացվում է ֆինանսավորումը։ Պետական պատվերի բյուջեն, սակայն, սահմանափակ է և անհնար է անսահմանափակ թվով հիվանդներ ընդունել պետպատվերի շրջանակում։ Պետք է անպայման իրանց ընդունած հիվանդների և բյուջեի համապատասխան ծրագրերը իր հետ համապատասխանի։ Այդ բացառություն է տարվա վերջին, կազումա ծնունդները, մեկ-մեկ մանկականի ինֆեկցիոն ծրագիրը, ԱԵՁ-ի ծրագրերը, մնացած ծրագրերը որպես օրենք կասեցվում են և չեն ֆինանսավորում։ Լոռու մարզում ՊԱԳ-ի 2015 թվականի բյուջեն կազմել է 3 միլիարդ 767 միլիոն դրամ, որից հիվանդանոցային ծառայությունների համար նախատեսվել է 1 միլիարդ 468 միլիոն և արտահիվանդանոցային ծառայության համար 2 միլիարդ 298 միլիոն դրամ։ Այս տարի արտահիվանդանոցային ծառայությունում 2 ծրագիր է ավելացել, ինչի արդյունքում էլ կավելանան առողջապահական հիմնարկների ֆինանսավորումները, ասում է Սարգիս Ամիրյանը։ Ծրագիրը դա սոցպատետների ծրագիրն է, որը մի մասը
մեկ աշխ մեկ սոց ավելի շուտ մեկ շահառուի հաշվարկով 8000 դրամի սահմաններում դա հատկացվեց արտահիվանդանոցային եւ երկրորդ ծրագիրը դա համաշխարհային բանկի ֆինանսավորում 3 տարվա ծրագիրը կոչվում է հիվանդությունների կանխարգելում եւ վերահսկում Հիվանդանոցային մասում պետական պատվերի շրջանակում բուժվող հիվանդի համար ֆինանսավորումը կախված է տարբեր իրավիճակներից, բուժման եղանակներից, հիվանդությունից, բուժման տևողությունից ու տարբեր այլ հանգամանքներից։ Այն կազմում է 30-ից շուրջ 320 000 դրամ։ Առաջ ստանդարտ գալիս էր 105 500 դրամ։ Դա լիներ ծնուն, դա լիներ թերապևտիկ դեպք, դա լիներ վիրաբուժական եւ այլն։ Հիմա Բավականին այդ փոփոխությունը կա։ Սարգիս Ամիրյանը պետպատվերի ճկուն համակարգը համարում է ավելի արդյունավետ։ Բացի պետական պատվեր, առողջապահական հիմնարկներում գործում է նաև համավճարի համակարգ։ Համավճարը դա իրական ծախսերի Եվ պետության կողմից ֆինանսավորման տարբերությունն է։ Համավճարից կարող են օգտվել սոցիալապես անապահով եւ սոցիալական տարբեր խմբերում ընդգրկված անձինք։ Սակայն լինում են նաեւ բացառություններ եւ համավճարից օգտվում են նաեւ անվճարունակ, սակայն սոցիալական որևէ խմբում չընդգրկված անձինք։ Այդ որոշումը կայացնում են առողջապահական հիմնարկներում գործող հանձնաժողովները։ Մերիգոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Երեք Ալավերդի քաղաքում տեղի ունեցավ համայնքի ղեկավարի ընտրություն։ Առաջադրվել էին երկու թեկնածու՝ Սանահինի մեքենայացված գծային ուղեմասի պետ Կարեն Փարեմուդյանն ու Արթուր Աբգարյանը։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Ալավերդի քաղաքում առաջադրված քաղաքապետի թեկնածուները երկուսն էին անկուսակցական Արթուր Աբգարյանը եւ Կարեն Փարեմուզյանը։ Նախընտրական քարոզարշավի 17-րդ ընթացքում քաղաքապետի երկու թեկնածուներն էլ նախընտրական հանդիպումներ ունեցան քաղաքի տարբեր թաղամասերի բնակիչների հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցների հետ։ Նրանց ներկայացրին իրենց նախընտրական ծրագրերը։ Հունիսի 7-ին մեկնարկեց քաղաքապետի ընտրությունը։ Քաղաքի տարածքում ձևավորված 15 ընտրատեղամասերը բացվեցին առավոտյան ուղիղ ժամը 8-ին։ Ընտրությունների ընթացքին հետևում էին դիտորդներ, թեկնածուների վստահված անձինք ու լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Ալավերցիները ընտրության էին գնում բարձր տրամադրությամբ եւ մեծ ակնկալիքներով։ Պետք է ամեն մարդ իր ինքնագիտակցության մեջ լինի։ Հա, որ ընտրեն լավագույնին։ Ընտրեն իսկական ժողովրդի համար մտածողին, իսկական գործանողին։ Հա, հույս ու հավատ ենք այսօր սպասում էլի, այսօրվա մեր տեխնատուից։ Մասնակցել եմ մեծ սիրով, ու ցանկացել եմ նանել ընտրել։ Քաղաքի համար անպայման լավ քաղաքապետ է պետք էլի, որ ամեն ինչը նորմալ հունի միջ մտնի, ժողովրդն է լավ ապրել։ Ալավերդու համար 4 մանկապարտեզում տեղակայված 31 կոտորակ 10 տեղամասում ժամը 11-ին իր ընտանիքի անդամների հետ իր քաղաքացիական պարտքը կատարեց նաև Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Պետք է ասեմ, որ ակտիվությունը շատ բարձր մակարդակի վրա է, սա գոհացուցիչ ցուցանիշներ են։ Սա խոսում է այն մասին, որ մեր բնակիչները ակտիվ մասնակցում են, ուրեմն մտածում են քաղաքի ապագայի մասին, սա շատ կարևոր է։ Թիվ 31 կոտորակ 12 ընտրատեղամասում ժամը 11-ին իր քաղաքացիական պարտքը կատարեց նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, ով ընտրության է եկել բարձր տրամադրությամբ եւ մեծ ակնկալիքներով։ Իր քաղաքական կարիերան Էդուարդ Շարմազանովը սկսել է թիմ ընտրություններից եւ լավ է գիտակցում այդ ընտրությունների կարևորությունը։ Հունիսի 7-ից հետո հունիսի 8-ին Ալավերդին կլի ավելի միավորված, ավելի միասնական, ակնկալում եմ, որ Ալավերդին իր ձայնը կտա գիտելիքին, փորձին, աշխատանքին։ Տեղամասերի հանձնաժողովի անդամները վստահեցնում են, որ ընտրություններն անցնում են առանց լուրջ միջադեպերի ու խնդիրների։ Քաղաքապետի ընտրություններն առանձնացան նաև ընտրություններին մասնակցության բարձր ցուցանիշով։ Ներկա են եղել բազմաթիվ լրատվամիջոցներից, դիտորդներից, ոչ մի խախտում, ոչ մի բանի վերաբերյալ չեն կարծանագրել, ոչ ոքինչ չի դիմել։ Նորմալ ընտրություններ են ընթանում։ Ակտիվությունը շատ նորմալ է, ես կասեի նախորդ ընտրությունների համար մի ավելի ակտիվ են գրանցը, ժողովուրդը գալիս են շատ բարձր տրամադրությամբ իրանց ընտրությունը կատարում։ Երեկոյան ուղիղ ժամը 20:00-ին փակվեցին ընտրատեղամասերն ու սկսվեց քվեաթերթիկների հաշվարկը, ապա հայտնի դարձան Ալավերդի քաղաքի քաղաքապետի ընտրությունների նախնական արդյունքները, ըստ որի 16473 ընտրողներից ընտրությանը մասնակցել են 8970-ը, թեկնածուներից Կարեն Փարեմուզյանի օգտին քվեարկել է 5143 մարդ կամ ընտրողների 59.12%-ը, Արթուր Աբգարյանի օգտին քվեարկել է
3580 մարդ, կամ ընտրողների 41.15%-ը, 271-ը եղել է անվավեր։ Այսպիսով ձայների առավելությամբ Ալավերդու քաղաքապետ է ընտրվել Կարեն Փարեմուզյանը։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Այս տարվա մարտին Վայգ և Սպիտակ քաղաքներում տեղի ունեցավ վերականգնվող էներգիայի և էներգիայի արդյունավետ օգտագործման հնարավորությունը ծրագրի բացման հանդիսավոր արարողությունը։ Նպատակն է աջակցել երկու քաղաքների քաղաքապետարներին էներգիայի արդյունավետության ուղղված միջոցառումների և արևային էներգիայի կիրառման ճանապարհով զարգացնելու և փորձարկելու էներգիայի խնայողության մոդելներ բազմաբնակարան և հանրային շենքերում։ Ծրագրի շրջանակներում մայիսի 17-ին Սպիտակում տեղի է ունեցել փորձի փոխանակման ֆորում, որը կազմակերպել էր Habitat for Humanity Armenia կազմակերպությունն ու Սպիտակի քաղաքապետարանը։ Սպիտակում էներգարդյունավետության ու էներգախնայողության ուղղված միջոցառումներին ծանոթանալու նպատակով այստեղ էին Հայաստանում Եվրամիության պատվիրակության դեսպան Տրայան Հրիստյան, Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Քեթի Լիչը, ինչպես նաև Հայաստանի էներգետիկայի և բնական պաշարների փոխնախարար Հայկ Հարությունյանը։ Գիտելիքների փոխանակման ֆորումը, որին մասնակցում էին նաև ծրագրի թիրախային 27 բազմաբնակարան շենքերի բնակիչներ, քաղաքապետարանի աշխատակիցներ, քաղաքապետերի դաշնագրի ներկայացուցիչներ ու ծրագրի աշխատակազմը, ուղղված էր բնակիչների շրջանում էներգարդյունավետությանն ու վերականգնվող էներգիայի վերաբերյալ իրազեկվածության բարձրացմանը։ Որ այս ծրագրի արդյունքում ոչ միայն տասնյակավոր շենք բազմաբնակարան շենքեր էներգախնայողության միջոցառումների միջով կանցնեն և դուք իրականում ձեր գրպանների վրա դրականորեն կզգաք այս ծրագրի արդյունքը ավելի քիչ վճարելով և հետևաբար ավելի շատ գումար ունենալով այլ կյանքի համար օգտակար բաների համար վճարելու համար, բայց ամենակարևորը հույս ունենանք, որ Սպիտակում Վայգ այս կդառնան օրինակելի մոդելներ, որպեսզի մենք կարողանանք այլ քաղաքներում օգտագործենք։ Դրա համար շատ կհորդորեմ բոլորից ակտիվ մասնակցեք այս ծրագրին, ինքը շատ մեծ նշանակություն է ունենալու ոչ միայն Վայգի և Սպիտակի համար, այլ ամբողջ Հայաստանի համար։ Հաբիթատի ու Սպիտակի քաղաքապետարանի կազմած համատեղ ծրագրի արդյունքում Եվրամիության միջոցներով Սպիտակի 27 բազմաբնակարան շենքերում շուտով կիրականացվեն տանիքների վերանորոգում, առաստաղների ջրամեկուսացում, կփոխվեն շքամուտքերի դռներն ու պատուհանները, կտեղադրվեն էներգախնայող էլեկտրական լամպեր։ Այսպես 2020 թվականին 20%-ի տնտեսում կարձանագրվի։ Սպիտակի թիվ 2 մանկապարտեզը ևս կունենա արևային ջրատաքացուցիչներ և արևային էներգիան փոխակերպող վահանակներ։ Մեզ համար շատ լուրջ խնդիրներ է լուծում, նախ որ դրված շենքերի տանիքները այսօր արդեն շահագործման համար պիտանի չեն, դրանք կփոխվեն, կնորանան, մեկուսացման աշխատանքները կկատարվեն, բնակիչները կունենան տնտեսումներ և իհարկե 4 տարվա շինարարության ընթացքում մենք լուծում ենք նաև թեկուզ ժամանակավոր 4 տարվա, բայց սոցիալական խնդիրներ աշխատատեղերի ժամանակավոր աշխատատեղերի ստեղծման։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության դեսպան Տրայան Հրիստեայի խոսքով էներգախնայողության միջոցառումներն առաջին հերթին միտված են կյանքի որակի բարելավմանը, իսկ անցկացվող ֆորումն ըստ նրա հիանալի հնարավորությունը բարձրաձայնելու բոլոր մտահոգող խնդիրների մասին։ Քաղաքապետերի դաշնագրի շրջանակներում Habitat Armenia-ի հետ համագործակցությամբ մենք որոշեցինք իրականացնել այս ծրագիրը՝ նպատակ ունենալով բարձրացնել էներգախնայողությունը իշխանաբնակիչների։ Վստահ են, որ այս ծրագիրը մեծ հաջողություն է գրանցելու Հայաստանում։ Ֆորումի ընթացքում անդրադարձ կատարվեց բազմաբնակարան շենքերի էներգարդյունավետության խնդիրներին և վերականգնվող էներգիայի օգտագործման կարևորությանը։ Ներկայացվեց էներգարդյունավետության ու էներգախնայողության լավագույն փորձը և ճիշտ վարքագիծը։ Առաջարկներ և խորհուրդներ տրամադրվեցին ցածր արժողությամբ էներգախնայող միջոցառումների վերաբերյալ։ Ներկայացվեց նաև քաղաքապետարանի կողմից մշակված Սպիտակ քաղաքի կայուն էներգետիկ զարգացման գործողությունների ծրագիրը և դրանից բխող գործողությունների շրջանակը։ Ցանկությունը մեր մոտ միշտ էլ կա ամենտեղ եւ ամենուրեք իրազեկել մարդկանց, որպեսզի օգտագործեն էներգախնայող սարքավորումներ, կատարեն էներգարդյունավետության բարձրացման ուղղված միջոցառումներ եւ կապ չունի դա Սպիտակ քաղաքում է, թե որևէ այլ քաղաքում կամ այլ համայնքում։ Սեմինար է ինձ տվեց այն ամենը, ինչ որ ինձ հետաքրքրում էր։ Ես իմացա ավելին այս էներգախնայողության մասին և ծանոթացա այն ամենին, ինչին որ ծանոթ չէի։ Օգտագործեմ հետագա նպատակներիս համար, մասնագիտություն ընտրելու և հետագայում կիրառելու համար։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։
2014 թվականին Ալավերդի քաղաքում Լոռու մարզի եւ Ֆրանսիայի Պրովանս-Ալբլազուր ռեգիոնի համագործակցության արդյունքում ստեղծվեց Թումանյան աշխարհ զբոսաշրջային միջհամայնքային գրասենյակը։ Համագործակցության առաջին փուլում բացահայտվել է մարզի զբոսաշրջային ներուժը, երկրորդ փուլում իրականացվել է գրասենյակի ղեկավարի եւ զբոսավարների վերապատրաստման փուլ, իսկ այս փուլում զբոսաշրջային գրասենյակում սուրբաթեթներ են մշակվում օտար երկրացիներին լոռի բերելու համար։ Աշխատանքների այս փուլում գրասենյակը զբոսաշրջիկներին առաջարկելու է այլ ընտրանքային զբոսաշրջություն։ Մասնավորապես նախատեսվում է Դեպետկետի վրա իրականացնել ռաֆտինգի ծրագիր։ Գրասենյակի ղեկավար Քրիստինե Երիցյանը նշում է, որ զբոսաշրջության ոլորտը հատկապես Թումանյանի տարածաշրջանում արագ է զարգանում։ Զարգանում են նաև ենթակառուցվածքները սպասարկման ոլորտը։ Եթե 5-6 տարի հետ գնանք, մենք ամենահասարակ պայմանները չունեինք զբոսաշրջիկ ընդունելու, դա գիշերակացներ, բայց այսօր մենք այդ խնդիրը չունենք, քանի որ բավականին զարգացել է հյուրանոցային հյուրատնային ցանցը և շատ լավ սպասարկում և գոհ վերադառնում են զբոսաշրջիկները։ Գրասենյակի կողմից այժմ ծրագրեր են մշակվում զբոսաշրջիկի համար տարածաշրջանն առավել գրավիչ դարձնելու ուղղությամբ։ Ախտալա համայնքի համար նախատեսում ենք Ժակ Դ. Մորգանի նվիրված թանգարանի ստեղծում։ Չինտիա Դոլչին Հայաստանի մասին շատ է լսել, ասում է Հայաստանը միշտ է հետաքրքրել իրեն ու վաղուց էր ցանկանում այցելել։ Զանահին Իվանական համալիրը Գերմանիայի ժամանակ այս խմբի առաջին կանգառն է Ալավերդի քաղաքում, եղել են նաև Խորվիրապում, Նորավանքում, Տաթևում։ Երևում է, որ համալիրը շատ հին է, այս պահին դեռ նոր ենք եկել ու դեռևս ուսումնասիրում ենք այն։ Իսկ ինչ վերաբերում է բնությանը, այն շատ գեղեցիկ է, այստեղի կանաչապատ տարածքներն ու ծառերը ինձ մի պահ հիշեցրին Շվեյցարիան։ Sehr, sehr alt aus. Խմբի ղեկավար Արամայիզ Մնացականյանը երկար ժամանակ է ինչ շրջում է Հայաստանով օտարերկրացիների հետ։ Ասում է, մեր երկրի հարուստ մշակութային ժառանգությունը նրան շատ է հետաքրքրում։ Զբոսաշրջիկները դժգոհում են մաքրությունից ու ճանապարհներից։ Դա այնպիսի երևույթ է, որ մարդիկ չեն կարող ուղղակի ուշադրություն չդարձնել։ Ոնց կարա մարդ նետի աղբ մեքենայի պատուհանից ինչ որ պարբերաբար ես տեսնում եմ, կամ գա ինչ որ միտեղ ընտանիքի հետ անցկացնի ժամանակ, դրանից հետո թող այդ հսկայական աղբի գույտերը ու գնա։ Թումանյանի տարածաշրջանում զբոսաշրջիկներին համապատասխան ծառայություններ մատուցող օբյեկտների թիվը գնալով ավելանում է։ Ալավերդի քաղաքում Իրինա Իսրայելյանի Իրիս հյուրատունը գործում է արդեն 5 տարի։ Այս ընթացքում հարյուրավոր հյուրեր է ընդունել իր հարկի տակ։ Ասում է, բոլորն էլ մեծ տպավորություններով են հեռացել, իսկ ոլորտը եկամտաբեր է ու կայուն զարգացում է ապրում։ Եթե ինչ-որ մեկը հիմք է դրել փոքրիկ հյուրանոցային բիզնեսի, այսօր մեծացրում է, կառուցում է և զարգացնում է հյուրանոցային բիզնեսը։ Ես նախընտրել եմ հյուրատուն ճյուղը։ Մասնակցելով պետական ու միջազգային կազմակերպությունների ուսումնական ու աջակցության այլ ծրագրերի, Իրինա Իսրայելյանը գրագետ կերպով է վարում իր փոքրիկ բիզնեսը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Արդեն 18 տարի է պետականորեն հաստատված ծրագրով հայ եկեղեցու հոգևորականները սպասավորություն են իրականացնում հայոց բանակում։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանազարյանն ով նաև իր ծառայությունն է բերում բանակում, օրերս այցելել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3-րդ բանակային կորպուս, հանդիպել հրամանատարական կազմի զինվորների հետ, այնուհետև Սուրբ Պատարագ մատուցել Զորամասի շարահրապարակում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսում աղոթական օրեր հաճախ են լինում։ Ինչպես շատ զորամասեր, այս մեկն էլ ունի իր հոգևոր սպասավորը, ով պարբերաբար է այցելում ոչ միայն զինվորներին հաղորդ դարձնելու քրիստոնեական արժեքներին, այլ պարզապես զրուցելու, նրանց մոտ ծագած հոգեբանական խնդիրները շտկելու։ Հոգևոր հայրերը վստահելի անձ են բանակում, ասում են հրամանատարները։ Տեր Վահան Քահանազարյանի սարկավագների ու Սուրբ Աստվածածին եկեղեցու երգչախմբի այցը պատահական չէ։ Նրանք սիրված ու սպասված են այս զորամասում։ Մի պահ վայր տնելով զենքն ու մոռանալով շարային քայլքը, զինվորները շտապում են պատարագի։ Պատմական իրողություն է, որ մեր բանակում հոգևորականներ են եղել։ Նրանք մշտապես կանգնած են եղել հայրենիքի պաշտպանությանը զինվորագրված հայրորդիների կողքին, խոսքով ու գործով ոգեշնչել են, ցուցաբերել հոգևոր ու նյութական աջակցություն, պետականության կորստի պայմաններում էլ ստանձնել են առաջնորդի դեր ու ազգային ազատագրական պայքարի գլուխ կանգնել։ Պետականության կերտման տարիների վառ գրավականը մեր բանակն է, և մեր հզորության գրավականը, մեր առաջընթացի գրավականը բանակն է, և առանց աղոթքի, առանց աստներկայության դա պատկերացնել հնարավոր չէ։ Զինվորների խոսքով, երբ փոքր ինչ սրտնեղված են,
կարոտում են հարազատներին կամ սպասողական վիճակում թողած սիրած աղջկան, այցելում են զորամասում գտնվող փոքրիկ մատուր, Մոնվառում, աղոթում նրանց եւ հայրենի երկրի սահմանների խաղաղության համար։ Կարևորում են հոգևոր սպասավորների դերը բանակում, քանի որ իրենց համար տնից հեռու լինելը, բանակային ռեժիմով ապրելը սկզբում այդքան էլ հեշտ բան չէ, եւ այստեղ օգնության են հասնում հոգևորականները՝ քաջալերում, մխիթարում, հույս ու հավատներ շնչում։ Հայ զինվորի համար, ուրեմն, բանակում կարևոր է լինել, ուրեմն, հայրենասեր, գտնվելով բանակում, ուրեմն, չմոռանանք մեր բոլոր, ուրեմն, հայկական արժեքները։ Եվ այս արժեքների մեջ ես չեմ կարող նաև չնշել ուրեմն քրիստոնեությունը, կրոնը, որ գալով 2 տարի ծառայության մեջ մենք չենք մոռանում, որ քրիստոնյա ենք։ Յուրաքանչյուր անգամ, երբ ում են այցելում հոգևորականները, նրանք մեծ տպավորություն են թողնում նախ առաջին զինվորականների վրա, նրանց հոգևոր մտածողության վրա, քանի որ շատերը չեն կարողացել ծանոթանալ հոգևոր նյութերին, եւ այստեղ մեզ հնարավորություն է տրվում սարկավակի հոգևոր այրերի միջոցով ծանոթանալու նաեւ տեղ ունեցող միջոցառումներին։ Յուրաքանչյուր պատարակ, որը տեղ ունենում գնդում, մենք հավատացյալ ազգ ենք, քրիստոնյա ազգ ենք ու պարտավոր ենք պահպանել մեր պետականության այդ համատեղ մեր կրոնը, մեր հավատքը քրիստոնեությունը, ուստի դրա առկայությունը զինվորական ծառայության ու զինծառայողների համար մեծ պետք է լինի։ Արարողության ավարտին մկրտված զինվորները, ովքեր վաղ առավոտից հաց չէին կերելու պատրաստվել էին պատարակին, հաղորդություն ստացան։ Ի դեպ, զինվորների մեծ մասը մկրտության խորհրդին արժանանում է հենց ծառայության ընթացքում, իրենք ընկահայր ընտրելով կամ զինակից ընկերոջը, կամ էլ սպայական կազմից որևէ մեկին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարտպետարանի ժամ։ Վերջին տեղեկատվություններ եթերում Լոռումարզի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի Մարտպետարանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն եւ ամենայն բարի ձեզ։Չկարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում, չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։